Հարգելի հեռուստադիտողներ, Հրապարակ TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել եմ դեկտեմբերի 5-ին Մարտունի խոշորացված համայնքում կայանալիք թիմ ընտրություններին ապրելու երկիր կուսակցության ցուցակը գլխավորող եւ համայնքապետի տեխնացու Արամ Մանուկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ Մարտունուց 120 եւ ավելի կիլոմետր կտրել եք եւ այսօր մեր տաղավարում պատասխանելու եք մեր հարցերին։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մանուկյան, նախ Մարտունի խոշորացված համայնքի մասին, Մարտունու համայնքները սովորաբար խոշոր համայնքներ են, մեծ բնակչություն ունեցող համայնքներ են եւ ենթադրվում է, որ շուտով արդեն ավելի է մեծանալու այդ համայնքները, համայնքապետի պատասխանատվությունը եւս։ Այս առումով դժվար չի լինի համայնքապետի համար իրականացնել կառավարում։ Ուրեմն այսպես պատասխանեմ այս հարցին։ Այո, սկզբնական պրոցեսում խոշորացումը պետք է լիներ մինչև 4000 բնակչություն ունեցող համայնքների պարագայում, բայց մեր կենտրոնական իշխանությունը որոշում կայացրեց, որ այն պետք է ընդգրկվի հանրապետության բոլոր տարածքներում։ Եվ այս պարագայում կարող եմ ասել, որ եթե կառավարիչը այդ համայնքապետ է, ունի կառավարման փորձ, ունի գիտելիքներ եւ հստակ պատկերացնում է խնդիրները, ես չեմ կարծում, դա խնդիր առաջացնի։ Ընդհակառակը, այստեղ ես տեսնում եմ հնարավորություններ, որը թույլ կտա խնդիրներին ավելի համապարփակ մոտենալ եւ տալ լուծում։ Մարտունու թիմ ընտրություններին մասնակցության հայտ է ներկայացրել 6 քաղաքական ուժ, որոնցից մեկն էլ նաև ապրելու երկիր կուսակցությունն է։ Դուք ինչպես եք գնահատում ձեր շանսերը։ Այսպես ասեմ, շատ բարձր, հանդիպելով մեր բնակչության հետ, ներդրողների հետ, տեսնելով վերաբերմունքը, տեսնելով նրանց պատկերացումները, այո, կան նաև այնպիսի հատված մեր ընդդրողների, որ հիասթափված են եւ այլն, բայց այնինչ ես զգացի ընտրողների հետ հանդիպումից, շատ բարձր նկատում էր շանսերը։ Կարծիք կա, որ Գեղարքունիքի մարզը, նաև Մարտունի համայնքը ավելի շատ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանն է համակրում եւ որպես դրա ապացույց էլ վկայակոչում են Նիկոլ Փաշինյանի հանդիպումները, հա, համայնքի բնակիչների հետ, մարտունեցիների հետ։ Իհարկե այդ ժամանակահատվածից երկար ժամանակ է անցել, շատ ավազներ են հոսել, այսպես ասած, բայց կա իշխանամետ մոտեցումներ, իշխանամետ ձգտումներ համայնքում, դուք ինչպես եք կարծում, քաղաքական դիրքորոշումներն ինչպիսին են։ Այս հարցի կարճ պատասխանեմ, ընտրությունների արդյունքները ցույց կտա մեր ընտրողները ավելի շատ ում են վստահում։ Ես կարող եմ նշել, որ մեր քաղաքական ուժը նոր մտնելով մի քանի ամսվա պատմություն ունի, նոր մտնելով քաղաքական դաշտ եւ այսօր նաեւ Մարտունու համայնք, խոշորացված համայնք, ես կարծում եմ, որ այդ համամասնությունները միանշանակ փոխվելու են եւ պատկերը նույնը չի մնա։ Որքանով ես հասցրեցի ուսումնասիրել ձեր կենսագրությունը, դուք կուսակցական չեք։ Առաջարկը գլխավորել ապրելու երկիր կուսակցության ցուցակը կուսակցությանն է եղել, թե դուք եք առաջարկել իրենց, եւ նաեւ խնդրում եմ նաեւ ձեր կենսագրությունից դրվագներ ներկայացրեք։ Ասեմ, մտերմիկ հարաբերությունների մեջ եմ եղել կուսակցության առաջնորդների հետ եւ հետեւելով նրանց գործունեությունը, քաղաքական գործունեությունը եւ ընդհանուր կոնսենսուսի ենք եկել, որպեսզի մեր քաղաքական արդեն ջանքերը մեկտեղ ենք նույն ուղղությամբ եւ գնանք ընտրությունների։ Դուք նախկինում մինչև թեկնածու լինելը եղել եք գործարար, եթե չեմ սխալվում, կասեք ինչով եք զբաղվել, ինչ փորձ ունեք։ Եղել եմ գործարար, արդեն 11 տարվա փորձ ունեմ գործարարության։ Սկզբում ղեկավարել եմ ուժ կոմպլեքսում որպես ուշաստերսպեի տնօրեն եմ եղել, այնուհետև 10 թվականից, ներողություն 20 թվականից արդեն ղեկավարում եմ նորաստեղ շինարարական կազմակերպությունը, եւ այդ գործարարություն զբաղվելու ընթացքում բնականաբար շփումը մեր համայնքի բնակիչների հետ
նաև 16 թվականին Ձորագյուղ համայնքի ավականու անդամ եմ եղել։ Այդ փորձը, այդ շփումը, այդ տեղյակ լինելը մարդկանց խնդիրների վերեց նրան, որպեսզի ես ամբողջությամբ մտնեմ քաղաքական փուլ, մինչև այդ ակտիվ քաղաքականությամբ չեմ զբաղվել, և այժմ մտնելով ակտիվ քաղաքականության փուլ, փորձում եմ իմ ջանքերը, իմ հմտությունները ներդնել, որպեսզի մարդկանց այդ հոգսերը առաջնային խնդիրներին լուծեն։ Ցուցակը դուք եք կազմել նախընտրական։ Այո։ Ինչ սկզբունքներով եք առաջնորդվել, ովքեր են ցուցակը։ Այո, ցուցակը կազմել եմ ես, առաջնորդությունը, այսպես ասած, տվել եմ երիտասարդներին, խելացի երիտասարդներին, ովքեր այսպես ասած, նաև գնում են դեպի բնակիչ, ուզում են տեղյակ լինել նրանց հոգսերից, նաև մեր երկրորդ համարը, Սերգեյը, մինչև Վանակ գնալ ուսանող ժամանակ, որոշ չափով ներգրաված է եղել ակտիվ քաղաքականության մեջ, Վանակից հետո, այսպես ասած, որից որոշել է վերադառնալ քաղաքական փուլ, և ես տեսել եմ նրանց մեջ այդ ալյումը, ցանկությունը, խնդիրներ լուծելու այդ ցանկությունը, և վերջնական ցուցակ այդպիսի տեսք ստացա, իհարկե կան նաև երիտասարդներ, ովքեր այսպես ասած, վարում են սովորական կյանք, բայց միմյանց հետ աշխատելով, միասին աշխատելով, ես հասկացա, որ նրանց ջանքերը նույնպես պետք են, որպեսզի միասին այդ հիմնով գնանք և մեր համակարգացիների խնդիրներին լուծում ենք։ Պարոն Մանուկյան, Հայաստանի թիվ 1 խնդիրներից, եթե թիվ 1 չէ, ամենայն դեպս գլխավոր խնդիրներից մեկը ահագնացող արտագաղթն է, և Մարտունու շրջանը այդ առումով հայտնի է արտագնա աշխատանքի մեկնողների, նրանց մի մասը վերադառնում են, մի մասը չեն վերադառնում, ճիշտ հակառակ ընտանիքներն են տեղափոխում։ Ճիշտ է, աշխատատեղեր ստեղծելը համայնքապետարանի գործառույթ է, չէ, բայց այնուամենայնիվ համայնքում տիրող մթնոլորտը նպաստում է, չէ, հողին մնալու, այդ հողում ապրելու, արարելու։ Ձեր կարծիքով ինչ պետք է անել, որպեսզի նախ կանխվի արտագաղթը երկրից, հատկապես նաև Մարտունի համայնքից, և ինչ պետք է անել, որպեսզի ստեղծվեն աշխատատեղեր, որպեսզի բնակիչը արտագնա աշխատանքի մեկնելու կարիք չունենա։ Ցավոք, վերջի պատերազմից հետո, այո, այդպիսի տենդենս նկատում ենք, ապաթիա մարդկանց մեջ այնպիսին է, որ նրանք այլևս ոչ չեն տեսնում այստեղ իրենց կենսագործներության, և գնում են նաև, գիտեք, երևի մեր տարածաշրջանը նաև ունիկալ է մյուս տարածաշրջաններից նրանով, որ արտագնա մեկնողները շատ-շատ են, բայց միշտ այնպես է եղել, որ նրանք գնացել են, գումարներ աշխատել են և վերադարձել են հայրենիք։ Մենք միշտ հպարտացել ենք, որ նրանք բարեկեցության մեջ լինելով դրսում Հայաստանից դուրս, բայց վերադարձել են և շնացել են իրենց հայրենի օջախը։ Եվ այս պայմաններում ակնկալել, որ նրանք նույնպես նույն տրամադրվածությամբ կվերաբերվեին իրենց ապրելու և ստեղծագործելու իրենց հայրենի հողում, մի փոքր այլ է, և հենց մեր խնդիրներից մեկն էլ հենց դրանում է, որ գալ իշխանության, տեղական իշխանության, և ստեղծել այնպիսի պայմաններ, որպեսզի նրանք այլևս իրենց մեջից հանեն այդ երկրից գնալու ցանկությունը, ընդհակառակը պետք է ավելի մեծ ոգևորությամբ ասենք միանան բոլորը մեկը մյուսին, և իրենց հայրենի օջախը շատ ավելի շենացնեն, կպեն ավելի շատ հողին, գյուղատնտեսությանը, տնտեսական պրոցեսների, որպիսի աշխուժություն մտցնենք մեր համայնքներում։ Այո, միանշանակ տեղական իշխանության խնդիրը ուղղակի չի վերաբերվում աշխատատեղեր ստեղծելուն, բայց կարծում եմ այդ հայրենասիրությունը, այդ փորձը, գիտելիքները պետք է դնել, որպեսզի անուղղակի միջոցներով հնարավոր լինի իրենց կապել մեր հայրենիքին, մեր ծուղերին և ընտանիքներին, իրենց օջախներին։
Շատ լավ, վերջին թիմ ընտրությունների փորձը ցույց տվեց, որ համայնքներում սովորաբար հաղթում են այն թեկնածուները, ովքեր ունեն այդ համայնքում հեղինակություն, երբեմն նաև անդիմադիր կեցված կապված տարածաշրջանի հետ գործող պետական իշխանությանը, ձեր փոխհարաբերությունը ինչպիսին է լինելու իշխանության հետ, եթե դուք ընտրվեք, և արդյոք հեղինակությունը ձեր բավարար է, որպեսզի հաղթանակ տանեք։ Այսպես ասեմ, միանշանակ պետք է հեղինակությունը ունեցող անձիկ ղեկավարել համայնքը, դա միանշանակ, ճիշտ է, տարբեր մարդիկ տարբեր կերպ են պատկերացնում այդ հեղինակությունը, բայց ընդհանուր պատկերացման մեջ բնականաբար կան ընդհանուր կետեր, որ պետք է օժտված լինի համայնքապետը, փոխհարաբերությունները միանշանակ իմ քաղաքական հասարակորդներին, այդ թվում եթե խոսքը դնում է իշխանության մասին, շատ հարգալից է որպես քաղաքական օպոնենտ, և այդպես է պետք է շարունակվի, որովհետև հարգանքի մթնոլորտում միայն հնարավոր կլինի չդեֆորմացնել մեր ընտրողների պատկերացումները, ընտրել ճիշտ անձի, ճիշտ թիմի, ճիշտ քաղաքական ուժի, և բանաձևը այդ է, որ պետք է լինի հարգանք, բայց անհրաժեշտ խնդիրներին պետք է լինի քննադատություն, կառուցողական քննադատություն, և այդ մեթոդով մենք միայն կարող ենք կենտրոնական իշխանությունը մղել աշխատանքի, իսկ ինչ վերաբերվում է ընտրվելու դեպքում, բնականաբար արդեն պետք է լինի փոք գործարցային մթնոլորտ, որովհետև անհնար է պատկերացնել տեղական իշխանության հարաբերությունը կենտրոնական իշխանության հետ առանց գործարցային, բայց մենք ունենք մեր սեփական պատկերացումները, այն խողովակները, թե ինչպես պետք է հասնել խնդիրների լուծմանը, և բնականաբար պետք է դրա մեջ լինենք վստահ, պետք է լինենք շատ վստահ, որպեսզի կարողանան կենտրոնական իշխանությանը, այսպես ասենք, այդ փոխգործակցային մթնոլորտը ձևավորենք, և հանուն համայնքի, հանուն բնակչի անենք ամեն ինչ, որպեսզի մեր ծրագրային դրույթները կյանքի կոչենք։ Դուք, նաև ես տեղեկացնեմ մեր հեռուստատողին, երկու պատերազմների մասնակից եք, խոսքը ապրիլյան 100-օրյա պատերազմի և Արցախյան վերջին 44-օրյա պատերազմի մասին է, և դուք ինքներդ առնչվել եք, առերեսվել եք այն վտանգներին, որոնք սպառնում են Հայաստանի Հանրապետությանը, նաև Մարտունի համայնքն է գտնվում Սամանամերձ Գեղարքունիքի մարզում, Վարդենիս է շատ քիչ հեռու է Մարտունուց, երբ որ դուք շփվում եք համայնքի բնակիչների հետ, արդյոք այս առումով, սահմանների անվտանգության առումով իրենցից ահազանգեր կամ տագնապներ զգում եք թե ոչ, և դուք ինչ եք կարծում ընդհանրապես Հայաստանի անվտանգության մասին, ունեք մտահոգություններ? Այո, բնականաբար անմիջապես մենք սահմանակից չենք, մենք սահմանակից ենք Վարդենիսին, ով անմիջապես սահմանակից է այս ընթացքում տեղ ունեցող գործընթացների, բնականաբար բնակչության մոտ կա անհանգստություն, թե ինչ է տեղի ունենում, բայց մենք ձևավորելով տեղական իշխանություն, ափսոս մեր ձեռքերը այնքան երկար չի, որ կարողանանք ուղղակի միջամտություն ցուցաբերենք և խնդիրներին կարգավորում տանք, բայց մեր խնդիրը անուղակի է, և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի պահպանենք այդ բարեհոգեբանական բարձր մթնոլորտը ներդրումության մեջ, հույս ներշնչենք նրանց, որ ամեն ինչ լավ է լինելու, և այդ լավ լինելը միայն պետք է բարելով չլինի, այլ մեր ամենօրյա աշխատանքով, մեր ստեղծած առողջ փոխգործակցային մթնոլորտով, մեր ստեղծած այն անհրաժեշտ կոմունիկացիաներով և պլատֆորմը ստեղծենք, որպեսզի նրանք իրենց զգան ապահով, ես այստեղ իշխանության դերը, տեղական իշխանության դերը շատ եմ կարևորում, և անհրաժեշտության դեպքում նաև ուղիղ միջամտել մեր փոքր հնարավորություններով, դա մեր միջոցներն են, սնունդ, հագուստ և այլն և այլն։ Մենք պատրաստ ենք դրան, որպեսզի բնակչության հետ կարողանանք այդ կապը պահել հարգանքի մթնոլորտում, անհրաժեշտության դեպքում կոնսոլիդացնենք և հակահարելացնենք։
Վստահաբար ունեք նախընտրական ծրագիր նաև համայնքի մոտակա 5 տարվա զարգացման հեռանկար ձեր տեսլականը, որոնք են այն առանցքային դրույթները, առանցքային կետերը, որի շուրջ կառուցվում է ձեր քարոշչությունը եւ հետագայում նաև տեղի կունենա պաշտոնավարումը, եթե կընտրվեք։ Տեսեք, այն ֆունկցիաները, որի մենք այսօր ավելի շատ խոսում ենք օրինակիչների հետ, դա առաջին առաջնահերթության ֆունկցիաներն են, օրինակ ինչպես հոսքը կարող է գնահատվելու ջրի հետ կապված կոմունիկացիաների հետ կապված, թափարող շնորի հետ կապված, դրանք այն առաջնային խնդիրներ են, որոնք այսօր լուծված չեն։ Եթե մենք օրինակ ջուղեր կամ բնակիչը ու խմելու ջուր չունի, ինչի մասին կարող ենք խոսել, օրինակ զարգացման մասին։ Մենք պետք է ապահովենք այդ անհրաժեշտ առաջնային պայմանները, որ հետո նոր սկսենք խոսել ավելի երկարատև և կարևոր զարգացման մասին։ Հենց առաջնային խնդիրների լուծումը մենք ընտրվելու դեպքում նախ գույքագրելու ենք, հասկանալու ենք մենք ինչ առաջնային խնդիրներ ունենք, այսինքն մենք գիտենք, բայց այն պետք է հստակեցնել, դնել ինստիտուցիոնալ մակարդակի վրա, որպեսզի դրանց լուծումները հնարավորինս շուտ լուծում տալ և այնուհետև անցնել հաջորդ մեր խնդիրներին, դա է կրթական մակարդակը։ Այնքան էլ տեղական իշխանությունը ուղիղ չի կարող միջամտել, բայց բոլոր անհրաժեշտ պայմանները պետք է ստեղծենք, որպեսզի կարողանանք այդ կրթական մակարդակը պահել պատշաճ։ Եթե համայնքներ կան, որ մշակույթի տուն չունեն, մենք ինչ մշակույթի մասին կարող ենք խոսել։ Մի սկզբնական փուլում պետք է վերանորոգենք այդ մշակույթի տները, մենք կարողանանք մարդկանց այնպիսի միջավայր, մարդկանց համար այնպիսի միջավայր ձևավորել, որ նա իր առաջին կենցաղային հոգսերից դուրս գա, նոր անցնենք արդեն մնացած զարգացման փուլը։ Շատ-շատ են այդ խնդիրների լուծման համար մեր պատկերացումները, և առաջին հերթին այն փող գործակցությունն է մեր գործարարների հետ, պետք է, այսպես ասած, ճիշտ կառավարենք այդ գումարների հոսքերը, այդ որպեսզի կարողանանք նրանց մղել աշխատանքի, ստեղծել այդ անհրաժեշտ կոմունիկացիաները, ստեղծել այդ անհրաժեշտ միջավայրը բնակիչների համար, դա միայն այդ փող գործակցության արդյունքում է լինելու։ Պետք է գործարարը զգա այդ վստահությունը իր համայնքում, իր ղեկավարի կողմից, որպեսզի նա այդ գումարները ներդնի տնտեսության մեջ, ենթակառուցվածքների մեջ և այլն։ Այսինքն, եթե կարճ ասենք, մենք սկզբից գնալու ենք անհրաժեշտ փոքր այն կենցաղային խնդիրների լուծմանը, այնուհետև խնդիր ենք գնում երկարաժամկետ պլանավորմամբ երկարաժամկետ խնդիրների լուծմանը։ Համայնքների խոշորացումից հետո, պարոն Մանուկյան, ներկայիս համայնքապետերը կամ գյուղապետերը, ինչպես կուզեք, համարվելու են վարչական ղեկավարներ և չեն ընտրվելու գյուղի բնակության կողմից, այլ նշանակվելու են ընտրված համայնքապետի, խոշորացված համայնքի համայնքապետի կողմից։ Այս առումով, եթե դուք ընտրվեք, ձեր մոտեցումը նշանակման վարչական ղեկավարների ինչպիսին է լինելու, այսինքն փոխելու եք ընդհանուր կադրային ջարդասվածը, լինելու է թե ոչ, այսինքն ձեզ ցանկացած կադրերին նշանակեք, թե առաջնորդվելու եք այլ սկզբունքներով, ինչպես եք պատկերացնում։ Առաջինը, բնականաբար, պետք է առաջնորդություն տանք մարդու հնարավորություններին, կառավարման հմտություններին, նրա գիտելիքներին և այն ցանկություններին, որ նա իրոք պատրաստ է աշխատանք կատարել և թեթևացնել մեր բնակչի հոգսը։ Միանշանակ մենք ունենք արդեն պատկերացումներ, թե որ համայնքներում ովքեր են լինելու, և մեր փող գործակցությունը նրանց հետ կայուն հիմքերի վրա կլինի, և կարծում եմ, որ նրանցից շատ բան է կախված, որովհետև հենց առաջին հանդիպողը խնդիրներին նրանք են լինելու, և որպեսզի մենք կարողանանք արագ լուծում տանք այդ խնդիրներին, պետք է այդ վարչական շրջանի ղեկավարները լինեն կոմպետենտ։ Այսինքն կուսակցական պատկանելությունը վճռորոշ ու առաջնային դեր չի կարող։ Տեսեք, շատ կարևոր է, որ մենք համայնքային կառավարումն իրականացնենք ներգրավելով բոլոր կարող ուժերին։
անկախ այո քաղաքական պատկանելությունից։ Դա շատ կարևոր է, որպեսզի կարող ուժը, երբ ինքը պետքական է եղել մինչև այդ մինչև քաղաքական պրոցեսները, ինքը պետքական է եղել համայնքի համար, մենք պետք է նրան հնարավորություն տանք։ Միանշանակ, ես կարծում եմ, դա հնարավոր է, այստեղ շատ կարևոր է արդեն համայնքի գլխավոր համայնքապետի այդ կառավարչական հմտությունները, որպեսզի նա կարողանա այո թեկուզ եւ նա այլ կուսակցության անդամ է, բայց այդ կառավարչական հմտություններով նրան ճիշտ ուղղությամբ վերադնել։ Մարտունու գործող քաղաքապետը հայտարարել է, որ չի մասնակցել ընտրություններին, բնականաբար մյուս համայնքների ղեկավարներն էլ չեն մասնակցում, միայն կարծեմ ԿՊ-ի թեկնածուն Վարդենիկի համայնքապետ Հովանես Հովեյանն է։ Վարչական ռեսուրսի կիրառումը ձեր դիտարկմամբ կամ գուցե ձեր ստացած ինֆորմացիաներով ում օգտին է լինելու, եթե լինելու է, եւ արդյոք նախընտրական քարոզարշավի ընթացքում դուք ահազանգեր կամ խախտումների մասին տեղեկություններ ունեք, ինչ ընդհանուր ինչպես է անցնում քարոզարշավը։ Շշուկների դեպքում մենք լսել ենք, որ եղել է վարչական ռեսուրսի կիրառում, բայց մենք դրա հետևից չեն գնացել, դա մեր ֆունկցիան չի, մենք ավելի շատ լսած ենք բնակիչների հետ հանդիպելով, մեր ծրագրային դրույթները ներկայացնելով, թող այդ վարչական լծակների կիրառմամբ զբաղվի համապատասխան մարմինները, գերատեսչությունները։ Ես կարծում եմ, որ մեր այսօրվա հասարակությունը ունի անհրաժեշտ գիտակցություն, որպեսզի ճիշտ կողմնորոշվի եւ իր ընտրությունը վստահ այն մարդուն, ով կարող է իրականացնել այդ կառավարումը։ Շատ լավ, պարոն Մանուկյան, եւ մեր զրույցի վերջում կուզեի ձեզ հնարավորություն տալ անմիջականորեն դիմել ձեր ապագա ընտրողներին, քարոզարշավին մի քանի օր է մնացել, հավանաբար խոսք ունեք իրենց ասելու։ Շնորհակալություն, ես դիմում եմ մեր բոլոր Մարտունու ազգաբնակցությանը, հարգանքներս նրանց, նրանք շատ չարչարված, արարող, ստեղծող ժողովուրդ են։ Միանշանակ նրանք արժանի են ապրելու այնպիսի միջավայրում, որ կարողանան իրենց արժանապատիվ կյանքը իրացնեն։ Ես փոքրինչ պատմական ակնարկ կատարեմ։ Մարտունու տարածաշրջանը այն հատուկ տարածաշրջաններից մեկն է, որը որ ձևավորվել է մեր պատմական Ալաշկերտից 1828-29-30-ական թվականներին, ներգաղթելով, տեղահանվելով, բնակվելով մեր արդեն ներկայիս տարածքում, նրանք իրենց հետ բերել են իրենց առանձին բնավորությունները, եւ բնականաբար պետք է հաշվի նստել այդ բնավորության հետ, նրանց ստեղծել, նրանց համար ստեղծել անհրաժեշտ պայմաններ, որպեսզի նրանք կարողանան իրացնել իրենց արժանապատիվ կյանքը։ Ես կոչ եմ անում նրանց, որպեսզի նրանք լինելով այդ տարոնական գեն կրող ժողովուրդը, գնան ընտրության, ճիշտ ընտրություն կատարեն իրենց համար, տան այն անձին, ով կամ այն քաղաքական ուժին, ով ունակ իրենց խնդիրները լուծելու։ Ես այս պատմական ակնարկը ինչի համար արեցի, որովհետև համարում եմ, որ մեր գենետիկան խոսում է, որ մենք արարող ստեղծող ժողովուրդ ենք, եւ մենք միասնական պետք է ստեղծենք այդ կառավարելի համայնքը միմյանց հետ փոխգործակցության արդյունքում, եւ վստահ լինենք, որ իրոք ընտրությունը շատ արդար է լինելու, եւ նրանք իրենց վստահության քվեն կտան արժանավորին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էինք դեկտեմբերի 5-ին Մարտունի խոշորացված համայնքում կայանալիք թիմ ընտրություններին ապրելու երկիր կուսակցության ցուցակը գլխավորող եւ համայնքապետի թեկնածու Արամ Մանուկյանի հետ։ Ես պարզապես նշեմ, որ քարոզարշավին ավարտին մնացել է 3 օր եւ մեր տաղավարը նաեւ մյուս թեկնածուների համար է բաց, ցանկացողների հետ սիրով կզրուցենք։ Այսօրվա համար այսքանը, մնացեք մեզ հետ։